Հայերի ցակման մասին մեզ են հասել մի շարք զրույցներ, որոնք գրի են առնվել միջնադարում, դրանք ոչ միայն հայ, այլև օտար հեղինակների կողմից են գրի առնված։ Դրանցից հատկապես ուշադրության են արժանի 5-ը՝ հայկական, վրացական, հունական, արաբական և հին եբրայական ավանդազրույցները։ Մեզ հասած հայկական ավանդազրույցը առավել ամբողջական գրի է առնվել Մովսես Խորենացու հայոց պատմության մեջ, ապա այդ մասին առանձին հատվածներ շարադրված են միջնադարյան մեր հեղինակների կողմից, որոնք իմի բերելով ամփոփեց հայոց նոր պատմագրության հայրը համարվող Միքայել Չամչյանցը 18-րդ դարում։ Ավանդազրույցի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ որոշակիորեն այնտեղ կարելի է ցույց տալ երկու շերտ՝ նախաքրիստոնեական և քրիստոնեական շերտերը։ Նախաքրիստոնեական վաղագույն շերտի համաձայն հայերը ծագում են առաջին աստվածներից ծերված հսկաներից, որոնցից մեկը հայկ նահապետն էր։ Այսինքն, ըստ հայկական վաղնջական հավատալիքների, մենք հայերս աստվածազուն, դյուցազուն ժողովուրդ ենք։ Հետագայում քրիստոնեության Հայաստանում պետական կրոն հռչակվելուց հետո հայերի ծագման ավանդությունը պետք է հարմարեցվեր տիրող աստվածաշնչյան աշխարհընկալումներին, որի համաձայն բոլոր ազգերը առաջացել են Նոյ նահապետի 3 որդիներից՝ Հավետից, Քամից և Սեմից, և նոր միջավայրում աստորեն հայերի ծագման զրույցը հարմարեցվեց, և արդյունքում մենք ունեցանք հայերի ծագման վերաբերյալ, կարելի ասել, քրիստոնեական վերաձևված տեսությունը, ըստ որի հայկ նահապետը հայերի նախնին աստվածաշնչյան Հաբետ նահապետի ժառանգներից Թորգոմի որդին է։ Հունական ավանդազրույցը հայերի ծագումը կապում է հին Հունաստանում առավել սիրված վիպաշարքի արգոնավորտների առասպելի հետ։ Ըստ այդ առասպելի, դեպի Այա երկիրը, որ հետագա աղբյուրներում հայտնի է Կոլխիդա անվամբ, նավարկեց Յասոնը իր ընկերներով, որպիսի տիրանա երջանկության ու հարստության խորհրդանիշ ոսկե գեղմին։ Արգոնավորտներից մեկը Արմենոս Թեսալացին էր, որի անունն էլ ըստ հունական առասպելի տարածվեց այն վայրերի վրա, որտեղ ինքը բնակվեց, և այդ շրջանը հենց Հայաստանն էր, այսինքն հայերի անունը հունական ավանդազրույցը մակաբերում է Արմենոս Թեսալացու անունից։ Այս ավանդազրույցը, որ առավել ամբողջական պահպանվել է հույն հեղինակ Ստրաբոնի մոտ, ստեղծվել է մակեդոնական արշավանքների ժամանակաշրջանում, ինչի մասին վկայում է հենց ինքը հույն Մատենագիրը, և ուներ որոշակի քաղաքական նկատառումներ, ինչպիսի նկատառումով հենց ստեղծվել էին մարերի և պարսիկների հունական ծագման տեսությունը։ Սրանք մակեդոնական արշավանքներից առաջ նրա իրակալությունը, նրա աշխարակալությունը, նրա նվաճումները արդարացնելու միտումով ստեղծված տեսություններ էին, և չէին կարող բնականաբար մեզ համար չեն կարող ծառայել որպես պատմական սկզբնաղբյուր։ Հայերի ծագման մասին վրացական ավանդազրույցը պահպանվել է 9-11-րդ դարերի վրաց մատենագիրների երկերում, և որոշակիորեն ներկայացնում է տվյալ ժամանակաշրջանի քաղաքական իրադրությունը։ Ըստ այդ ավանդազրույցի, Հաբեթի ժառանգներից Թարգամոս Նահապետը ուներ 8 որդիներ, որոնցից ավակը Հայոսն էր։ Մյուս 7 կրտսեր որդիներից առաջացան Կովկասյան մի շարք ժողովուրդներ, դրանց թվում նաև իրենք վրացիները, որոնց նախտին համարվում է Հայոսի կրտսեր եղբայր Քարտլոսը։ Այս ավանդազրույցը որոշակիորեն կրում է տվյալ ժամանակաշրջանի կնիքը, իհարկե հիմքում ունի ազդեցություն նաև հայկական ավանդությունից, քանի որ արտահայտում է հայ բագրատունիների այսօր Կովկասյան տարածաշրջանում ունեցած գերիշխանության երևույթը, գերիշխանության պատմական իրականությունը։ Ուշագրավ ավանդություն է պահպանվել արաբական աղբյուրներում, որը մի շարք սկզբնաղբյուրների խառնուրդ է, որոնցից մի քանիսը նույնիսկ այսօր հնարավոր չէ ճանաչել, գտնել դրանց ակունքը։ Ըստ արաբական աղբյուրի, հայերը այստեղ ևս սերում են Հաբետ Նահապետից, որը հայտնի է Յաֆիս անունով, և հայերի նախնին Արմինի Նահապետն էր։ Արմինիի եղբոր որդիներից առաջացան վրացիները և աղվանները։ Հին հրեական կամ հին եբրայական ավանդազրույցը պահպանվել է Հովսեփոս Պլավիոսի հրեական հնախոսության էջերում, և ուշագրավ է այն, որ այս ավանդությունը հայերին համարում է հրյաների ազգակից սեմական ծագում ունեցող Արամի որդի Ուրոսից
սերված։ Ուղղակիորեն նշվում է Ուրոսը հաստատեց Հայաստանը։ Թե հատկապես ով է Ուրոսը, գիտության մեջ կան տարակարծություններ։ Մի կարծիքի համաձայն դա Արա Գեղեցիկն է, Արամնահապետի որդին, մեկ այլ կարծիք փորձում է դա բացատրել նրա անձը կապել Վանի թագավորության սեփագիր աղբյուրներում հիշվող Ուրսա կամ Ռուսա Էրիմենայի որդու հետ։ Բոլոր այս ավանդազրույցները բավականին հետաքրքիր են հայագիտության համար և հատկանշական է, որ հայերին իրենց ազգակից են համարում և հույները, որի մեջ իհարկե ճշմարտություն կա, և վրացիները, որոնք հնդեվրոպական ժողովուրդ են, և հրեաները, որոնք սեմական ժողովուրդ են, իսկ մեր ազգային ավանդության համաձայն մենք հայերս սերում ենք առաջին աստվածներից։ Սկսած 5-րդ դարից պատմագրության մեջ գերիշխում էր Մովսես Խորենացու հայոց պատմության մեջ որոշակյորեն հաստատագրված հայկական ազգային ավանդությունը, որի համաձայն մենք հայերս սերում ենք Հայկնահապետից, որը մեր անվանադիր նախնին է, իսկ հայերին տրված օտարների կողմից տրված Արմեն և Հայաստանին տրված Արմենիա անունը գալիս է հայկի ժառանգներից Արամնահապետի անունից։ Այս տեսակետը որպես անվիճելի ճշմարտություն մնաց մինչև 19-րդ դարի վերջերը և անգամ ավելի խորացվելով ընդունվում էր որպես դասագրքային ճշմարտություն։ Նկատի ունեմ ավելի խորացնելով ասելով, նկատի ունեմ Միքայել Չամչյանի և մի շարք ուրիշ հեղինակների կողմից առաջ քաշված այն դրույթը, որոնք հիմնվելով Խորենացու և Աստվածաշնչի հաղորդումներին պնդում էին, թե Ադամը խոսել է հայերեն, այսինքն հայերենը աստվածային լեզուն է, որով Աստված հաղորդակցում էր առաջին մարդկանց հետ, որով խոսում էր Նոյի նահապետը, որը չի գնացել Բաբելոն և չի մասնակցել լեզուների խառնակության ժամանակ տեղի ունեցած իրադարձություններին, այսինքն Նոյի և Ադամի լեզուն մակրամակու կերպով շարունակում է մնալ հայկական լեռնաշխարում, համզինս հայոց լեզվին։ 19-րդ դարում առաջ եկավ համեմատական լեզվաբանությունը, որի արդյունքները ցույց տվեցին, որ հայերենը հնդեվրոպական լեզուներից մեկն է և հայերի ծագման հարցը մի անգամից կապվեց հնդեվրոպական նախահայրենիքի տեղադրության հետ։ 19-րդ դարում մի շարք եվրոպացի հեղինակներ, նաև Եվրոպա մետ և Եվրոպա կենտրոն մտածողության հեղինակներ հնդեվրոպական նախահայրենիքը տեղադրում էին Եվրոպայի հարավ-արևելյան շրջաններում, Բալկաններում և տրամաբանորեն այդ տարածքներից պետք է նաև բերեին հայերի նախնիներին։ Սրան գումարվեց հունական ավանդազրույցը, որը հայերին կապում էր Հունաստանի Բալկանների հետ։ Եվ ի վերջո Խորենացու և հայ մատենագրության, հայոց ազգային ավանդության հաղորդած տեղեկությունների նկատմամբ կասկածը ավելի մեծացավ այն բանից հետո, երբ Հայաստանի տարածքում գտնված սեպագիր արձանագրությունները, հատկապես Վանի թագավորության ժամանակաշրջանի, վերծանվեցին և դրանք ընթերցվեցին ոչ հայերենով։ Այսպիսով ստեղծվեց մի տեսություն, ըստ որի հայերը հնդեվրոպական նախահայրենիքում, որ այն ժամանակ համարվում էր Բալկանների տարածքը, բնակվել են սկզբնապես և այնտեղից տեղափոխվել են հայկական լեռնաշխարհ միայն Քրիստոսից առաջ 7-6-րդ դարերում, գրավել են Վանի թագավորության Ուրարտուի տարածքը և այնտեղ հիմնել իրենց թագավորությունը։ Այս տեսությունը, որ ժամանակին մեծ տարածում գտավ, ունեցավ նաև հայ հետևորդներ և այսօր շատ լավ շահարկվում է պատմության թուրք կեղծարարների կողմից։ Նրանք իրենց բազմահազար և միլիոնավոր տպականատներով լույս տեսնող աշխատանքներում հաճախ վկայակոչում են այդ հայ հեղինակներին և տալիս հարցադրում, թե հայերը եկան, գրավեցին Ուրարտուն, իսկ ինչ եղան ուրարտացիները, իրենք էլ տալիս են պատասխանը, թե հայերը առաջին ցեղասպան ժողովուրդն էին և հետո էլ եկան թուրքերը և քշեցին հայերին։ Հնդեվրոպական լեզվաբանության մեջ կային մի շարք սխալներ, որոնք նկատի ունենալով ժամանակին Նիկողայոս Մառը, նաև նրա հետևորդները, որոնցից հատկապես նշանավոր էր Գրիգոր Ղափանցյանը, առաջ քաշեցին մի տեսություն, ըստ որի հայերը հնդեվրոպական